Օրնեք մեկս մյուսին նստեք, թող Տերը փառավորվի այսօր մեր կյանքում։ Ողջունում եմ բոլորին։ Շատ ուրախ եմ բոլորիդ տեսնելու։ Իհարկե, եթե մենք նախանձախնդիր չլնենք, չձգտենք Աստծուն հաճելի լինելու, որպեսզի կարողանանք Նախ խնդրում եմ ձեզ մի ուշացեք, որովհետև մենք ոչ ոքի չենք սպասելու։ Աշխատեք ընդհակառակը շուտ գաք, մի փոքր շփվեք մինչև պաշտամունքի սկսվելը, որպեսի պատրաստվի սիրտը մինչև փառաբանությունը։ Դա շատ կարևոր է, ես իմ կյանքի մեջ չեմ սիրում երբեք ուշանալ, մենք Կրասնադարում երբոր Հայկական ծառայությունը սկսում էինք, մարդիկ ուշանում էին, գալիս էին ասում են, «Վայ, ես առանց մեզ սկսել եք»։ Հետարքիր էր, մի օր մի հատ քույրիկ ունեինք, զանգահարեց ինձ, ասում, «Խնդրում եմ ծառայությունը մի քիչ սպասեք, հեսա հասնում եմ»։ Մեր հայկական այդ մոմենտները մենք նոր արարած ենք, մենք պետք է փոխված կյանք ունենանք, որովհետև ամեն ինչ ազդում է մեր վրա, ամեն բան իրա ազդեցությունն է թողում մեր կյանքում, դրա համար ես սուր ուզում եմ մի փոքր խոսամ մարդու ճակատագրի մասին։ Ռուսներն ասում են «Սուդьба человека»։ Ասում են քրիստոնյաները չեն հավատում ճակատագրին, բաբշե չկա այնպես բան։ Բայց ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, որ մենք կարանք ազդենք մեր ճակատագրի վրա։ Մեր ոչ ճիշտ խոսքերով մենք կարանք ազդենք մեր ճակատագրի վրա։ Խի, ինչի համար։ Աստված մեր համար մի բան ունի պահած, որ մենք դրան պետք է հասնենք։ Մեր մարդիկ ասում են, «Դե, այ մարդ, լավ ապրի, ծնվել ենք, որ ապրենք այս աշխարհ վրա, մեկը մեռնել կա, մի անգամ ենք ապրում»։ Բայց ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, մենք մի անգամ չենք ապրում, մենք մի անգամ մեռնում ենք, մենք ապրում ենք ամեն օր ու հավիտյան։ Մեր խոսքերը պետք է ճիշտ դուրս գան մեր բերանից, որովհետև մանավանդ մեր հայազգի համար շատ կարևոր է, որովհետև մենք ճիշտ անվանել ենք մեզի քրիստոնյա, բայց հեթանոսական մեր արմատները դուրս են գալի ու սկսում են խախտել մեր քրիստոնեությունը։ Շատ եմ լսում բառեր, որ ինչի համար ես քարոզը կազմեցի, դե ես ասենք հայերեն, որ հասկանում եմ, մեկ-մեկ տենում եմ, «Վերջն ինչ են խոսում, ընդե ինչ են խոսում, ընդե ինչ են խոսում», շփվելուց տենում եմ, «Ինչ են խոսում»։ Ու մտածեցի, որ շատ պրոբլեմներ մենք ձեռք ենք բերում մինակ մի բանի համար, որ ճիշտ չենք խոսում մենք։ Եթե մենք այսօր մի քիչ խոսալու եմ Սաղմոս 139-ից, ռուսերենով 138-ն է, ստեղ հլը որ 16 խոսքը կկարդամ, որպեսի մենք էթանք առաջ, հետո արդեն բան կանենք։ «Քո աշկերը», Աստուն ասում, աղոթում ա ասում ա, «Տեր, քո աշկերը տեսան իմ կերպարանքը, որ անպատրաստ էր դեռ, և քո գրքում գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ դեռ նրանցից ոչ մեկը չկար»։ Տես նա, յուրաքանչյուրս, երբ որ մենք ծնվում ենք, կամ ինչեր ծնվել, ասում ա, «Դեռ իմ դեմքը պատրաստ չէր», դու արդեն տեսար ինձ, տես յուրաքանչյուրս ունենք Աստծո կողմից մի պլան, որ ծնվել ենք այս աշխարի վրա, ատենց մեկը չկա, որ այս աշխարի վրա ծնվի իզուր, պրոստը տակ ծնվավ ու չգիտեմ ինչ էր պետ, մեկ էլ մեռավ գնաց, ատենց բան չկա, ամեն մեկը իրա օրհնությունն ա բերում իրա հետ։ Օրինակ, ես ձեզ ասեմ, ես երկու երեխա ունեմ, առաջին երեխեն, երբ որ եկավ, մեծ օրհնություն բերեց իրա հետ, երկրորդ երեխեն, երբ որ եկավ, օրհնությունը կրկնապատկվավ, շատերը վախենում են, երեխա բերեն, ասում են, «Դե ոնց պահեմ»։ Ամեն երեխեն իրա փաթեթով ա ծնվում, թեկուզ 20 հատ երեխա էլ ունենաս, 20-րդը գալու ա իրա փաթեթով էլի, խի, Աստված նպատակ ունի այդ երեխու վրա, իզուր էս աշխարհ իրա ոչ ոք չի ծնվում, բայց կա մեկը, որ ուզում ա խախտի այդ նպատակը, կա սատանա, որ ուզում ա շեղի մարդուն, Աստված ասում ա, «Քո իմ օրերը դեռ եթե չկարել հլը, դու արդեն գիտեիր իմ մասին, իմ օրերը գրված էին քո մոտ», ոյս ինքը գիտեր, որ ես ըլնելու եմ Կրասնադարում, ես ըլնելու եմ, ինքը սաղ գիտեր, բայց ես կարայի խախտեի այդ պլանները։ Աստծո պլանները մենք կարանք խախտենք մեր կյանքում ինչով, մեր ճիշտ կամ խոսալով, կամ չխոսալով, երբ որ մենք սխալ ենք դավանում մեր կյանքում,
Et mer sakhal davananke heto dursa gali mer dem. Heto asmenk ba vonc, ba khi, ba inchi hamar du es eti uze. Du es et banu spasum. Du es et et masin khosum. Du es ko tyanki tsragire ko arraj dre u et tsanaparov etum es. Իսկ Աստված ասում է ես ունեմ պլաններ քո կյանքում հնազանդվի ինձ ճիշտ ասած ձեր բերանի դուրս եկած բարերը թող աղով համեմված լինեն դուք ճիշտ բարեր թող լինեն օրհնության բարեր թող լինեն գիտեք մեր հայերս միշտ օգտագործում ենք վայ բարը վայ ոնց կլինի վայ ինչ եղավ վայ ոնց կեղնի մենք քրիստոնյա ենք մենք պետք է մի քիչ աշխատենք մեր լեզվի վրա ամեն Ես համոզված եմ, որ այսօրվա իմ այս խոսքը շատերի կյանքն է փոխելու, եթե դուք լսեք։ Հիսուս Քրիստոսը փոխեց, Հիսուս Քրիստոսը փոխեց, երբ որ մենք ապաշխարեցինք, փոխեց բոլոր սատանայի պլանները մեր կյանքում։ Հիսուս Քրիստոսը, նորից եմ ասում, փոխեց, քանդեց, ջարդեց բոլոր սատանայի պլանները մեր կյանքում ու իր պլանները դրեց մեր կյանքում։ Ու ինքը մի հատ բառ ասում, ասում է, եթե հնազանդվես, եթե լսես, հնազանդության մեջ մեծ գաղտնիք կա, հնազանդության մեջ մեծ գաղտնիք կա, ու ամեն ինչը սկսում է հնազանդվել ասում, հետո հնազանդվել ընտեղը, որտեղ որ դու կաս, ընտանիքում, ամուսնուն, երեխեքը ծնողներին, դա շատ կարևոր բան է, հիշեք, համար առաջի մեղք, որ կա այս աշխարի վրա, ու ինչից որ սկսել է, դա եղել է հպարտությունը, անհնազանդությունը։ Առաջի մեղքը եղել է հպարտությունը, հպարտության միջոցով եկել է անհնազանդություն։ Սատանան ասեց, կբարձրանամ, իմ աթոռը կդնեմ Աստվածի աթոռից վերև ու կլինեմ բարձր Աստծուց։ Ու այդ ժամանակ ինքը ընկավ։ Հենց մենք մտածում ենք մեր տեղից բարձրանալ ու բարձրը դնել մեր աթոռը, հենց մենք մտածում ենք, որ մենք մի կարևորություն ունենք, մենք սկսում ենք ընկնել։ Ընգնելը սկսում է ոչ թե նրանից, որ դու վայ միամիտ գնացիր սոտ տվիր ընգար, չէ, դու հենց քո ներսում, սրտի մեջ մտածում ես, որ դու բարձր ես, դու արդեն ընգնում ես, որտև ամեն մեկիս համար Աստված մի տեղ ադրե, որտեղ որ մենք պետք է եղնենք ու պտուղ բերենք, ինչի համար մարդիկ չեն կարողանում մի տեղում մնան, որտև չեն ուզում այդ տեղը հնազանդվեն, ինձ մի անգամ մի հատ քույրիկ մոտիկացավ, ասես ես չեմ ուզում էլ ես տնային խմբակն եթամ, ասի ինչի ասում այդ տնային խմբակը լավը չի, այդ քույրիկը հիմա տնային խմբակի հովիվա Կրասնադարում, ասի ինչ ապատե, բանտեղ աստծո ներկայությունը չկա, ես չեմ ուզում եթամ այդ խմբակ, ասի գիտես ես քեզ մի բան ասեմ, դու ունես աստծո ներկայությունը, ասեց այո ես ունեմ, ասի դե գնա այդ խմբակ ու տար աստծո ներկայությունը, մի գուցե քեզ Աստված դրել է, որ դու այդ տանային խմբակի վրա ազդեցություն ունենաս։ Գիտեք, շատ կարևոր է, ինչի համար, որտեղ Աստված եկավ քանդեց սատանայի գործերը մեր կյանքում, եւ ասում է, հա եկավ Աստծո որդին ու քանդեց սատանայի գործերը հենց իմ կյանքում, իմ կյանքում երբեք չի իրականանա այն, ինչ որ ուզում էր սատանան անել, իմ կյանքում կիրականանա այն, ինչ որ Տերն է ուզում իմ կյանքում անի, ու ես դրա հետ համամիտ եմ, ու ես դրա հետ համաձայն եմ, ու ես ամեն առավոտ զարթուն ասում եմ, Տեր, թող քո կամքը լինի իմ կյանքում, ամեն, ու դա շատ կարևոր է, ինչի համար եմ ես ասում, որովհետեւ մեր լեզվից շատ բան է կախված, ես մի քիչ հին Երևանի լեզվով եմ խոսում, քրական Ռոզանը մեկ-մեկ ինձ ասում է, մի տենց բառեր ասա, գնացինք, առանք, տարանք, դե ես այդ իմ լեզուն եմ, մենք առաջը տենց ենք խոսացել, հիմա ես չեմ կարա փոխեմ իմ լեզուն, գիտեմ, որ դուք ինձ հասկանում եք, ամեն, հա, դրա համար էլ մեր լեզվից շատ բան է կախված, Աստված մի անգամ ասեց Մովսեսին, ոնց որ այս ժողովուրդը խոսում է իմ առաջ, այտենց էլ անելու եմ իրանց, եթե մենք մեր հայերով սպասում ենք արտություն, եթե մենք դավանում ենք, Տեր իմ ազգը պտի փրկվի, իմ տունը պտի փրկվի, ես չեմ ուզում այդամ նստեմ եկեղեցում առանց իմ ամուսնու, առանց իմ երեխեքի, ու ես հետի դավանում եմ, ոչ թե ես Սամավնուշենյավ եմ զբաղվում, այլ ես հետի ասում եմ Աստծո խոսքի համեմատ, լցված Սուրբ Հոգով, լցված զորությունով, կարդալով Աստվածաշունչը, լցվելով հոգով, լցվելով լեզուներով աղոթքի ժամանակ հոգով սկսում եմ դավանել, որ իմ տունը պետք է փրկվի, իմ ամուսինը պետք է փրկվի, Տերն ասում է, դու հետի կստանաս Հիսուսի անունով, որտեղ մեր լեզվից շատ բան է կախված, բայց որ ասպես է, վայ այ մարդ, ես ինչ էր, ինչ էր, դե լսի ինչ էր, հիմա ասեմ ինչ էր, առակների, առականց 18-21 խոսքը, մահն ու կյանքը լեզվի ձեռքին են,
Եվ ով որ հաղթահարում է այն, այսինքն հաղթում է լեզուն, պիտի վայելի նրա պտուղը։ Պատկերացնու՞մ եք, մեկ-մեկ սենց ներսիցդ ոնց որ ուզենաս մեկին մի հատ վատ բան ասես, ու դու փակում ես վերանդ ու չես ասում, դու հաղթեցիր քո լեզուն, դու հաղթեցիր քո լեզուն, դու դրա պտղից ուտելու ես, Տերը օրհնելու է քեզ, երբ որ մենք ճիշտ բառեր ենք ասում, Տերը օրհնելու է քեզ, մենք առանց հասկանալու կարանք մեր կյանքը անիծենք, չհասկանալով, կարանք վատ խոսքեր ասենք, մեր կյանքը անիծենք, այդ գիտեք, երբ որ մենք վատ խոսքեր ենք ասում մեր կյանք, մենք սկսում ենք վախի մեջ ապրել, որտեղ մենք սպասում ենք այդ խոսքերի պատուղը, մենք սպասում ենք թե երբ է դա գործելու, ու սատանան միշտ մեզ դրդում է, որ մենք վատ բաներ ասենք Վատ բարեր ասենք, մենք ես այսօրվա խոսքը մարդու ճակատագիրը խեմ վեկալ է, որտեղ մենք կերտում ենք մեր ճակատագիրը ասո կամքի համեմատ։ Ու հետի շատ կարևոր է, գիտեք իզուր չի, որ դու այսօր այստեղը նստած ես, իզուր չի, որ քեզ Աստված բերել է այս քաղաք, իզուր չի ես ամեն ինչը, Աստված ունի պլաններ, իզուր չի, գիտեք շատ հետարքիր է, երբ որ մարդը Հիշում եք այն պատմությունը, պամոյում ես պատմել եմ այդ պատմությունը ստեղ, որ մի հատ թագավոր իրա ծառայի հետ ուր, այդ մեն ծառան հավատքի ալնում, ինչ անում են ասված, դե ուրեմն ասո կամքը հետ էր, փառք ասուն, դրանից լավ բան հո չէր կարալնի, ու ես թագավորի հետ ինչ ըլնում այս ծառան ասում է, ատենց էլ պտիլներ, ուրեմն էսի հենց ասո կամքներ, ու մի անգամ այս թագավորը կրակելուց այդ ծառան, ընենց անում, որ խփում է մատը կդրվում է այդ ծառայի, այդ թագավորի, թագավորը ջղայնանում է, այս իրա ծառային գցում է բերդ, ու գնում է մինակ արդեն որսորդության, ու այս մարդակերները բռնում են, այս թագավորին տանում են, որ զոհ բերեն իրանց ասուն, արդեն պետք է կրակը վառեն, մեկ հետենում են մատը չկա, իսկ մինչև այդ ծառան ասում էր, ուրեմն էդի բարի գործակից է, ուրեմն էդի ճիշտ է, տենում են մատը չկա, ասում են չէ, իրան չեն կարա զոհ բերենք, որովհետև մեր զոհը պիտի կատարյալը նեսի թերություն ունի, անմատ է, թագավորին բաց են թողում, էսի ասում է, լսեք, ասում է, էսի շլավ էր, ծառաս էսի շլավ բան արեց, մատս կդրես, թե չեն ձի ուտելու էին, էդ մա ծառայի մոտ ասում է, ներեղություն եմ խնդրում քեզանից, որ քեզ գցել եմ բերդ, որ չեմ հասկացեք աստծո պլանները, ծառան ասում է, փառք ասո, որ ինձ գցել ես բերդ, ասում է, խի, ասում է, դե որ մեզ բռնեին, երկուսիս էին բռնելու, տենալու են դու մատ չունես, քեզ բաց էին թողն ձեր էին ուտելու, ասում է, դու որ ինձ բերդ չգցեիր, ես չէի սաղ մնա, տեսեք մարդու ճակատագի, քանի որ այդ մարդը միշտ ասում է, փառք ասուն ես բաների համար, ուրեմն, միրա գիտեք ինչ, երբ մենք չենք ասում փառք ասուն, երբ որ մենք սխալվում ենք, իտո սխալվելուց մենք դաս ենք սովորում, շատ սխալներ կան, որ դասատուներ են մեր կյանքում, շատ պահեր կան, որ մեզ սովորացնում են ոնց ճիշտ ապրենք, ու Աստված թույլ է տալի այդ բաները մեր կյանք, որ մենք տենանք ու սկսենք ճիշտ ապրել, նայք Եսվիր թագուհին, ու ինքը թագուհի չէր, Եսվիր հայերը ոնց է, Եսթեր, Եսթեր թագուհին, ու ինքը թագուհի չէր, ինքը չէր էլ պատկերացնում, որ թագուհի կարողա դառնա, բայց ինքը ինչ ուներ իր ներսում, հնազանդություն, ինքը ոչ բանը Մարդախե ոչ իր հերն էր, ոչ ծնողն էր իր, իր քեռին էր, Մարդախեը Եսթերի քեռին էր, ու գաղտնիքը որն էր Եսթերի, որ դարձավ թագուհի, գաղտնիքը որն էր, իր լսելը, հնազանդվելը, Մարդախեին ինչ ասում էր, ինքը անում էր, խելոք կատարում էր, ինքը ջահել երեխա աղջիկ էր, ու երբ որ թագավորական պալատում սկսեցին աղջիկներին բոլորին հավաքել, որպիսի թագավորը իրան կին ընտրի, Մարդախեին ասեց, գնա, քեզ էլ են տանելու, բայց մի բան եմ ասում, նայի, քո ազգության մասին ոչինչ չասես, ու նայեք, Մարդախեը սաղորը նստած էր վառոդների առաջ, Եսթերին խրատում էր, դրսից խրատում էր իրան, որ ինքը ոնց պահի իրան, ու մի տարի այդ աղջկան, մի տարի, պատկերացրեք, մի տարի, վեց ամիս
Ուրիշ ջրերի մեջ լողացրեցին անուշահոտ, 6 ամիս ուրիշ յուղերով անուշահոտ բանարեցին։ Բայց դա դրանից առաջ սաղինել էին այտենց անում, բայց դա իրան չէր օգնում, թակավորն ասում էր, չէ, էսի չի իմ կինը։ Ինչն էր գաղտնիքը Էսթերի, ինչ է իր ճակատագրի վրա մեծ ազդեցություն ունեցավ, իր հնազանդությունը։ Ինքը հնազանդվեց İra kerun, ինքը դաժե աստուն չէր ճակ, գիտեք չէ, Եսֆիրի գիրքը միակ գիրքն է, որտեղ աստու անունը չի տարվում։ Աստվածաշնչի մեջ միակ գիրքն է, որտեղ աստու անունը գրած չի, Եսֆիրի գիրքը։ Բայց սա գործողությունները կատարվում աստու անունից։ Աստված ստեղծույց է տալի, որ սովորական բնական կյանքում, երբ որ մարդը հնազանդ է, ինքը կարա իր ճակատագրի վրա մեծ ազդեցություն ունենա։ Ու երբ որ ինքը դուրս եկավ, թագավորը հավանեց ու իրան ընտրեց որպես Թաքուհի, ու դրանից հետո Մարդախե մի հատ լավ խոսք ասում իրան, ասում դու իզուր չի, որ հասարես աստիճանի, հրյաների փրկությունը կգա, կգա ինչ-որ մեկից, բայց վայ քեզ, դու քո հորտունը, բայց ինքը հորտուն էլ չուներ, իր հորնումորը սպանել էին, մնացել էր մի քեռի, ասես բայց դու ու քո հորտունը կկործանվեք։ Նայք ինչքան մեծ բան է, երբ որ մենք ազդում ենք մեր պահելաձևով մեր կյանքի վրա, մենք դրանով փրկում ենք անգամ մեր ազգը, մեր ժողովրդին, մեր ընտանիքները, մեր, գիտեք ոնց, մեր ընտանիքը ինչով է փրկվում, երբ որ իրանք տենում են մեր աստվածավախ կյանքը ու իրանք ապաշխարում են, այդտեղ է փրկությունը, ամեն, ու շատ կարևոր է, սիրելի քույր եղբայրներ, որպեսզի մենք մեր սրտի մեջ Աստուն պաշտենք, որտեվ բերանը խոսում է, շուրթերը խոսում են հոգու լիությունից, սրտի լիությունից, նայած ինչ է լցված մեր մեջը, նայած ինչով ենք մենք լցված, ինչ խոսք է լցված մեր մեջ, այդ խոսքն էլ մեր մեջից դուրս է գալի, մենք պետք է հասկանանք, որ ամեն մի բառի համար մենք պատասխան ենք տալու Աստծո առաջ, ու մեր լեզվի վրա է, մահն ու կյանքը մեր լեզվի ձեռքին է, մենք պետք է շատ ճիշտ բառեր խոսանք, շատ ճիշտ բառեր արտասանենք, մենք մտածում ենք, դե մի տեսակ ոնց որ թող ինձ խղճան, թող ինձ մի քիչ լսեն, որ ես ինչ վատ եմ խոսում իմ մասին, չէ, ես չեմ ուզում վատ խոսամ իմ մասին, ուզում եք լսեք, ուզում եք մի լսեք։ Հասկանում եք, մենք պետք է կախված չլինենք ուրիշի կարծիքներից, ուրիշի կարծիքը դա հոգուպտուղ չի, մեր մասին ինչ կարծիք ունի Աստված, այ դա պետք է մեզ հետարքրի, այդ բարերը մեր բերանից դուրս պետք է գան, մենք պետք է հասկանանք, Եսֆիրը, որ մտավ թագավորական պալատ, ինքը հնազան ձևով սպասում էր, երբ պետք է թագավորն իրան կանչի իր մոտ, ու երբ որ Մարդախեին ուղարկեց, որպեսզի Եսֆիրը օգնի, ասես դեռ ահագին ժամանակ է, թագավորը իր մոտ չի կանչել, ու ես իրավունք չունեմ գնամ ընդդեմ։ Նայք ինչքան մեծ հնազանդություն կար այդ աղջկա մեր, մենք մտածում ենք ոնց եղավ, որ ինքը հասավ այդ աստիճանի, իր հնազանդությունով, ինքը աշխատեց իր ճակատագրի վրա, կապ չունի այսօր դու քանի տարեկան ես, ընդհանրապես կապ չունի ինչ ա եղել մինչև ես քո կյանքում, ինչ հիմա, այսօր օրն ա, որ դու փոխես քո դավանանքը, այսօր օրն ա, որ դու սկսես ճիշտ արտահայտվել, որտեղ ով ինչ ցանի նայել հնձելու ա, ցանել է, մենք ո՞ չենք դուրս գալի ինչ որ ծորեն ցանում կամ ինչ որ իման, որտեղ ցանենք, սկի հողել չունենք, ստե որ ցանենք։ Բայց մեր բերանով մենք շատ բան ենք ցանում մեր կյանք, մեր բերանով մենք շատ քանդող բարեր ենք ցանում, կամ շինող բարեր ենք ցանում, ու հետի մեր կյանքի իմաստն է դառնում, ամեն, որտև դա շատ կարևոր բաներ ասմա, թող քեզ Սաղմոս 19:14, թող քեզ ընդունելի լինեն իմ բերանի խոսքերը, Տես քեզ թող ընդունելի լինի իմ բերանի խոսքերը, եւ սրտիս խորհուրդները ով Տեր իմ վեմ Եվ իմ փրկիչ, դուիս այն բարերը, որ իմ բերանից դուրս է գալի, թող իրան ընդունելի լինի, թող Աստված, գիտեք հենց ամենամեծ զոհը, որ մենք անում ենք, դա մեր լեզուն է, մեր խոսքն է, ուրիշ զոհ չկա, մեր զոհը հենց մեր խոսքն է, որ մենք բերում ենք Աստծո առաջ, ինքը ուզում է տենա, մենք ինչ ենք խոսում, ինչ բարերա դուրս գալի մեր բերանից, ու հետի շատ կարևոր է, ամեն, ասմա թող իմ բերանի բարերը ընդունելի լինեն քեզ Տեր, Տես ընդունի այն ինչ որ քեզ ասում եմ, ընդունելի աղոթքը ի՞նչ է, խոսակցություն Աստծո հետ, մենք աղոթելուց մեր լեզվին ուշադրություն ենք դարձնում, մենք ճիշտ բառեր ենք ասում, բայց հասարակ խոսակցության մեջ մենք կարանք ամեն բան ասենք, բայց Տերն ասում, որ ես լսում եմ համենի, համեսի,
Երբեմն միամիտ ասած բարերն ավելի մեծ ազդեցություն են թողում մեր կյանքի վրա, քան թե մնացած բարերը։ Երբեմն միամիտ տեղը մենք այնպես մի հատ օրհնություն ենք անում մեր կյանքում, հետո մենք զգում ենք, «Վայ, էսի ինչ եղավ, այսի դու ասել ես, էսի դու արել ես, էսի դու ասել ես», ու այդ խոսքերը կյանք են բերում մեզ, ամեն։ Տեր, հիմա կարդում եմ Սաղմոս 139-ը առաջի գլխից մինչև վերջ, ու մենք մի քիչ խորհենք այս Սաղմոսի մասին, ամեն։ Տեր, դու ինձ քննեցիր, նայեք, և ճանաչեցիր։ Երբ ճանաչես Տերը մեզ, երբ որ մեզ քննեց, ո՞նց է քննում մեզ Տերը, ինքը ուզում է, ինքը կպնում է մեզ, ինքն ենց անում, որ մենք ընկնենք մի դժվար պահի մեջ, ինքն ենց անում, որ մենք ընկնենք մի լավ պահի մեջ, նայեք, երկու բան եմ ասում, մենք ընկնում ենք լավ պահի մեջ, ինքը մեզ քննում է, թե ինչ է դուրս գալի մեր բերանից, ինքը մեզ քննում է, երբ որ ընկնում ենք վատ սիտուացիայի մեջ, ինչ է դուրս գալի մեր բերանից, երկու դեպքում Աստված մեզ քննում է, այնպես չի, որ լավ դեպքում չի քննում, վատ դեպքում քննում է, ոչ, Աստված թույլ է տալի, որ մեր կյանքի մեջ գան լավ պահեր, ու մենք դժգոհում ենք, է, հեսու մեր պետք, այ մարդ ինչի սեր պետք, Աստված ասում է, իրան պետ չի, էլ չտաք իրան էտի, լավ բան եմ տվե իրան, լավ սիտուացիա եմ ստեղծե իրա համար, լավ կյանք եմ ստեղծե իրա համար, ինքն ասում է, է, հեսու մեր պետք, կամ ինչի ես քան եկավ տունը լցվավ, ինչի բերվավ էսի, ինչի արեցինք էսի, դրանք սաղ քանդող խոսքեր են, մենք պետք է ճշտենք մեր, կամ ընկար վատ սիտուացիայի մեջ, այդ ժամանակ ինչ ես ասում, ուր ես Աստված, բան չի չես, Աստված ասում է, ես այդ սաղ քննում եմ, նայ ասում է, դու ճանաչեցիր ինձ քննելուց հետո, գիտեք, հեշտ է աղքատ ապրելը, դուք մտածել եք այդ մասին, երբ որ մարդը քիչ ունի, իրան հեշտ է ապրելը, առակած գիրտն է ասում, ինքը հանգիստ քնում է, բայց դժվար է ապրել մարդուն, որ շատ ունի, որտև ինքը չգիտի ոնց քնի, որ սենյակում քնի, օրինակ մեզ մի հատ դիվան ունենք, քնում ենք ու շատ հանգիստ, մենք չենք մտածում այդ հանգեն կողքի սենյակը քնենք, հետո այդ հանգեն կողքի, մենք անհանգստություն չունենք, հանգիստ քնում ենք, ու ինչ է, ու քննում է մեզ Աստված, թե նա ինչ կասենք մենք, հասկանում եք, մարդկա ինքը, ես սենց մի հատ պատմություն գիտեմ, որ այս հարևանը միշտ տենում է, որ հարուստ հարևանը տենում է, որ աղքատ հարևանը, դա հայկական պատմությունն է, կարող է մեկն էլ գիտի, տենում է, որ այն մի հարևանի տունը քեֆ, ուրախություն, ցնծություն, բան ինքը հարուստ մարդ է, ոչ քեֆ կա, ոչ ուրախություն, ասում այ մարդ, տանեմ մի թաս ոսկի տամ ես մարդուն, թո հալալ քեֆ անի, էլի լիքը ուտելիքներ առնի, քեֆ անի, տանում է մի մեշոք սես պուճուր պարկ ոսկի ա դնում այդ մարդուն նվիրում, հաջորդ օրը տենում է, որ մի խանգարել է, հա Վազգեն ախպեր, նա իմ անջատած է, հա ամեն, ամեն, ասա մի խանգարի, թող ծառայենք, տենում է հաջորդ օրը տենում է, այս մարդու լուսը հանգավ, ուրախություն չկա, երկրորդ օրը չկա, երրորդ օրը չկա, չորրորդ օրը այս մարդ այդ ոսկին բերում, ասում է, լսի, ասում է, վեկալ ես ոսկին հետ, իմ ուրախությունը գողացավ, մարդը պետք է կարողանա ճիշտ ապրի ամեն ժամանակ, համ որ ունի, համ որ չունի, եթե մենք սովորենք ճիշտ ապրել ու ճիշտ խոսքեր ասել, համ չունեցած վաղ, համ ունեցած վաղ, Աստված ասում է, դու ինձ քննեցիր և ճանաչեցիր, հայդո, ասում է, դու գիտես իմ նստելն ու վերկենալը, հեռվից իմանում ես իմ մտածմունքները, էսի ով ասում, գիտեք, Դավիթը աղոթում է տիրոջ, ասում է, դու իմ մտածը, ով է հասկանում, որ դու ինչ մտածում ես, Տերը գիտի էտի, հլլսեք, բա ինչ պետք է մտածենք, չէ մենք, բա մենք չպտի մտածենք, թե ինչ մտածենք, բա մենք չպտի մտածենք, որ Տերը գիտի իմ մտածմունքները, Տերը դաժե գիտի, թե ես ինչ եմ մտածում, ասում է, Տերը դաժե գիտի, թե ես ինչ էի ուզում անեի, չարեցի, բայց ինքը գիտի, թե ես ինչ էի ուզում անեի,
Շատ խորը բաներ եմ հիմա ես ասում։ Եթե դուք մի փոքր այս մոմենտների վրա աշխատեք ձեր կյանքում, ես այնուրը դե ամեն իրիգուն մարդը որ պարկում է քնելու մի քիչ մտածում է, չէ՞ ոչ ինքն գնում ուսս մեռնում։ Ինքը մի քիչ խորհում է նորա, չէ՞ քնում։ Կարող է ես եմ մտած, ես անալիզ եմ անում, խորհում եմ։ Այդ իմ խորհելու ժամանակ, երբ որ անալիզ եմ անում, չարն ուզում է օցի պես մտնի։ Մտնի ու ինչ որ մի միտք տա, որ դու դրա համար մտածես ու տանջվես։ Դա չարնա։ Խի, ուզմա քո, ուզմա որ դու այդ մտքի վրա խորհելուց հետո արտահայտվես դա։ Որտեւ ինչի մասին մենք խորհում ենք, դրանից հետո դա արտահայտվելու ենք։ Ու սենց գիտեք ու հետարքիր նիշա, ոնց որ ինքը զաստավի տանի քեզ, որ դու այդ մասին խոսաս։ Ու դու նստում ես, սկսում ես այդ խոսածածը, այդ խորհածը պրոստը ածիվեց, ոնց հայերեն, մաղես։ Ինչը որ պետք չկցում է սեյան, ինչը որ պետքա դրա մասին խոսում ես ու դավանում։ Որտեւ մենք ես օրինակապ աշխարել եմ 30 տարեկանում, հա՞։ Հա։ 30 տարեկանում եմ ապաշխարել։ Ես 30 տարի ապրել եմ առանց Աստծու։ 30 տարվա մեջ շատ բաներ ա եղել իմ կյանքում, համ լավ, համ վատ, բայց հիշեք, Սատանան երբեք լավը չի հիշեցնի։ Անընդհատ ինքը գալիս է ու սկսում է հիշեցնել ամեն վատ կետերը, որտեղ որ դու ցավ ես ստացել։ Խի, որ ինքը քեզ զաստավի տանի նորից այդ մասին խոսաս։ Որ նորից այդ մասին մտածես, նորից հետեթաս այդ մասին խոսաս։ Ինչի համար։ Իրա նպատակն է, որ քո բախտը, լավ, սենց ասեմ, որ քո բախտը քանդի, որ քո բերանով, քո ձեռներով դու քո կյանքը քանդես։ Ես այսօր ձեզ ասում եմ, որպեսզի դուք խորը մտածեք այս բաների շուրջը։ Դուք ոչ մի տեղ այս ձևի քարոշ չեք լսի, ես ձեզ լուրջ եմ ասում։ Ես ասում եմ, որպեսզի դուք հետևեք ձեր մտքերին։ Ես շատ բաներ խոսում եմ իմ անձնական փորձից, այն ինչ որ իմ կյանքի հետ է տեղի ունեցել ու ունենում։ Սատանայի նպատակն է, որ ինքը, գիտեք ինչ ա, եթե մի տեղ քո մեջ ցավում է անցյալից, ինքը ուզում է այդ տեղը ոտը դնի կամ իրա կեղտոտ լեզուն մցնի ու սենց խառնի, որ քո դուշան տակ ալիկոցի, որ դու սկսես սխալ բաներ խոսաս, որպեսզի հետո քանդես քո ճակատագիրը, ինչը որ Աստված ունի քո համար պահած, ու տենց բաները կարան հիվանդություն բերեն մեր կյանք, դռներ բացեն հիվանդության համար։ Ամեն։ Քննում ես իմ գնալն ու պարկելը և գիտես իմ բոլոր ճանապարհները։ Աստված է սաղանում ա մեր կյանքում, որովհետև դեռ խոսքը չկա իմ լեզվի վրա, ահա ով Տեր, դու բոլորը գիտես։ Ինձ շրջապատում ես իմ հետևից և արջևից, և քո ձեռքը դրել ես ինձ վրա, այսինքն իմ հետևից, իմ արջևից ինքը ինձ շրջապատել ա, հլը մի հատ էլ ձեռս ես դրել ա իմ վրա։ Ո հալելույա։ Ինձ թվում ա մենք առավոտ որ զարթնենք, պիտի պրոստը սենց հանք, հալելույա, ես ինչ լավ օր ա, Աստված իմ հետևից, իմ դեմից, ձեռը վրես, ես կողքից ես, ես հալելույա, ես ինչ լավ օր ա իմ համար, Աստված իմ, 139 սաղմոսը դու իմ համար ես գրել, ես ինչ լավ օր ա իմ համար, բայց մենք բաշխումը զարթնում ենք մրթշորած սենց, սենց մի տեսակ, ոնց որ սաղ գիշեր մեկը մեզի փետով ծեծած լինի, ու մենք առավոտ զարթնում ենք անտրամադիր, սենց մի տեսակ լավ չի էլի այդ մոմենտները։ Սաղմոս 139, 6-րդ խոսքն ասում է, այդ գիտությունը շատ զարմանալի է ինձ համար, բարձր է, չեմ կարողանում հասնել նրան, չեմ կարող հասկանալ, ոնց, առավոտ որ զարթնեմ, պտի ուրախ լինեմ, այդ քո ճակատագիրն է։ Եսայի մարգարեի 54-րդ գլխում ասում է, ամեն մի լեզու, որ դուրս է գալի քո դեմ, դատաստանի համար, դու պետք է հաղթես, ոչ թե նրա համար, որ դու լավն ես, այլ ասում է, էտի ասո պարգևն ա քեզ, հասկանես, էտի ասո պարգևն ա քեզ, ով ինչ ուզում ասի, ով ինչ ուզում անի, դու պետք է հաղթես, այդ ա մեր ճակատագիրը, այդ ա մեր կյանքը, հալելույա։
54:17 Ուր գնամ քո հոգուց եւ քո ներկայությունից ուր փախչեմ Ոբշե տունը կարդացեք այս սաղմոսը Սա շատ հոյակապ սաղմոսը Թող ձեր դավանության սեղանի վրա լինի դրա ծեսի Որովհետեւ կա նաեւ 23 սաղմոսը հայերենով ասում Տերն իմ հովիվս է Ոչ մի բանի կարիք չեմ ունենա Լսեք այսքան մի ամբողջ գիրք խոսում է մեր ների մասին մի ամբողջ գիրք խոսում է մեր կյանքի մասին մի ամբողջ գիրք խոսում է թե մենք ինչ ճակատագիր ունենք մի ամբողջ գիրք խոսում է մեր բախտի մասին էլի մենք դժգոհում ենք ինչ-որ բաների մեջ մի ամբողջ աստվածաշունչ խոսում է հաղթանակների մասին բայց մենք էլի դժգոհում ենք էս ինչ կյանքա էս ոնց ալնելու վայ Aman! Vay, ոնց ալնելու? Ալնելույա, շատ ընտիր. Ամեն. Հալելույա. Եթե արշալույսի թևերն առնեմ եւ բնակվեմ ծովի վերջին ծայրերին, այնտեղ էլ քո ձեռքն առաշտորթելու է ինձ եւ քո աչը բռնելու է ինձ։ То есть մենք մի հատ sense հետարքիր մոմենտ կա, էլի։ Մի անգամ մենք միտեղ խոսում էինք Ռոզանի հետ ավետարանն էինք քարոզում, մեկ էլ այդ մարդը ֆրանս Ռոզանին սենց արեց, ասեց, է քեզ ինչ կա, ոչ ցավ ունես, ոչ դարդ ունես, Ռոզանն ասեց, ամեն, բայց մենք մտածում ենք, ոնց, ցավ էլ ունենք, դարդ էլ ունենք, այս մասին էլ ենք մտածում, այս մասին էլ ենք հոգտանում, բայց դա առօրյա մեր կյանքն է, որ գիտեք ինչ, կարելի է մտնել դրանց տակ ու տարապել, կարելի է դրանց վրա ալնել ու հաղթել։ Ամեն ինչ, ինչի տակ դու մտար, դու դրանց առա ես, ամեն ինչ, ինչի վրա դու ելար, դու դրան իշխող ես, կլնեն ցավ, կլնեն դարդ, կլնի տարբեր սիտուացիաներ, բայց դու եղի դրա վրեն, քո մի խոսքով։ Հիսուսն իմ հովիվն է, ու ես ոչ մի բանի կարիք չեմ ունենա։ Եսայի 54:17, էդի իմ ճակատագիրն է, հենց ընդեղը տենց էլ ասում է, էդի Աստծո տված ճակատագիրն է մեզ, ամեն լեզու, որ դուրս է գալի մեր դեմ, դատարանի համար, ինչի համար, որ մեզ մեղադրում է, մենք դրան հաղթում ենք, մենք դրան հաղթում ենք։ Ինչ, ու դուք գիտեք ինչ, ոչ ոք չի գա, չի կարելի քո դեմը քեզի մեղադրի, ոչ, սաղ մեղադրանքները գիտեք որտեղ է տեղի ունենում, դուք գիտեք, այստեղ, սաղ մեղադրանքները քո ստեղ, ինչ որ մեկը ոնց որ ստեղ հատուկ նստած լինի աթոռի վրա, ու քեզ մեղադրի, առավոտ աչքերդ բացվես, մեղադրում է, սխալները տա ցույց տալի, մեղքերը տա հիշեցնում, դժվարությունները տա հիշեցնում, ինչի համար, ուզում է քեզ ցածրացնի, որ այդ ամեն ինչը քո վրա ալնի։ Բայց Աստծո խոսքն ասում է, քեզ բարձրունքներում եմ դնելու, վեր կաց լուսավորվիր, քանի որ Աստծո լույսը իջել է քո վրա։ Դա ասում է, մի տեղ հիշեցի, մտնամիտի այդ մասին չեմ գրե, նենց կասեմ, ասում է, որ ուզում է լավ օրեր տենա, ով որ ուզում է լավ օրեր տենա, թող իրա լեզուն պահի չար բաներից, ով որ ուզում է լավ օրեր տենա, թող իրա լեզուն պահի չար բաներից։ Մեր, ես ասենք ունեմ գրուպա, որտեղ որ անհավատ մարդիկ էլ կան, էլի, այդ գրուպան, բարեկամների գրուպան է, ես ամեն առավոտ գրում եմ լավ բաներ, գրում եմ, որ Աստված օրհնի ձեզ, իրանք գրում են, սենց են գրում, ոնց որ ասեց Արայիկը, թող իրա Աստված անի մեզը տենց, ես ուրախանում եմ, որ իրանք համարում են իրան իմ Աստված, ու հիմնվում են այդ Աստվածի վրա, իրանց կյանքը կփոխվի, որտեղ իրանք սկսում են ճիշտ բաներ դավանել, կա ես Ռուզանն էլ կա գրուպա ունի, իրա բարեկամներն են, բայց ես էլ ընդեկամ էլ, ինձ էլ են բարեկամների գրուպա վերցել, իրանց մոտ, ընդել եմ գրում, երկու տեղն էլ զգում եմ, որ իրանք հոգևոր չեն, բայց իրանք ուզում են, որը տենց լինի, ոնց որ մենք ենք ասում, ու հետի գործելու է, ու հետի աշխատելու է, սկզբից, երբ որ ես գրում էի մեր բարեկամներին, իրանք բան էին անում, զենչ էին հանում, իրանք ուրիշ բաներ էին գրում, հետո կամանց կամանց սկսեցին համաձայնվել, մենք պետք է հաղթենք, ինչի տակ մտանք, մենք դրա ծառան ենք, ինչի վրա հելանք, մենք դրան իշխող ենք,
ու դրան հաղթողենք ամեն ու հետի սաղ տեղի ունենում ստեղ եթե մենք մտքի մեջ հաղթենք մենք ընենցել ենք հաղթող եթե մենք մտքի մեջ պարտվենք մենք ընենցել ենք պարտված մենք պետք է կարողանանք մտքի մեջ թշնամուն հաղթել Որովհետև դու ստեղծեցիր իմ ներքին անդամները եւ ծածկեցիր ինձ իմ մոր որովայնում։ Գոհանում եմ քեզանից, որովհետև ահավոր եւ զարմանալի կերպով ստեղծվեցի։ Ես չգիտեմ, ինձ էսի շատ ուժեղ ոգևորում ա։ Զարմանալի են քո գործերը, իմ անձը լավ է հասկացել։ Գիտեք, մեկ-մեկ մարդիկ կան իրանց ո՞նց են հետո անիծում։ Իրան կարող է այդ բառերը չասեն, բայց հլը հիշի, երբ որ դու կայնում ես հայելու մոտ, դու գոհ ես քեզանից։ Դու որ նայում ես հայելու մեջ, դու ինչ ես մտածում այդ պահին։ Հիշի, ինքը քո մտածելն էլ գիտի։ Երբ որ դու կայնում ես հայելու մոտ, ասում ես. Ադե ուրիշ հայել է։ Մեծ հայել է այն մարդը, ո զորով չի։ Վայ ռուզանաս մա։ Չէ, բա մենք վնասում ենք ինքներս մեզ, խիչ ասեմ այդ մասին։ Մենք ինքներս մեզ վնասում ենք։ Մենք կայնում ենք հայելու առաջ ու սկսում ենք հայելու առաջ ինքներս մեզ մարգարեանալ վատ բաներ։ Մենք չենք արտահայտ, մեկ-մեկ էլ մի երկու բառ ասում ենք, բայց սա այստեղ է տեղի ունենում։ Լսեք, մենք խոսում ենք ճակատագրի մասին։ Կարանք մենք ազդենք մեր ճակատագրի վրա, թե չէ։ Մենք ուզում ենք բախտավոր լինենք, թե չէ։ Մենք ամեն հարսանիքին մեր երեխին ասում ենք բախտավոր լինեք։ Բայց իրանց ասելը դա լավ բան է, որ մենք ասում ենք բախտավոր ենք, բայց նրանից հետո իրանց խոսալը, իրանց ընդունելը, իրանց հասկանալը, իրանց այդ ճիշտ բառը ընդունելը։ Բախտավորը մեր հայերը պատկերացնում են, դե որ փող լինի բախտավոր կլինենք։ Ես ձեզ ասեմ, շատ մարդիկ փող ունեն, բայց բախտավոր չեն։ Սա կախված է թե ինչ դիրք ունի մեր սիրտը Աստծո առաջ, ինչ է մտածում մեր սիրտը Աստծո առաջ։ Դա մենք ուրեմն կարում ենք հայելու առաջ, մարդկանց աղջիկ եշեմ, չէ՞։ Չէ, ես չես։ Եթ ո՞նց ես քեզ ընդունում, նենց էլ կլնես։ Նայք ինչ մատ հետարքիր բառը ասում 15-րդ խոսքը։ Իմ ոսկորները չծածկվեցին քեզանից։ Դե նայք, տեսեք Աստված ո՞նց է մեր ներսում քանդում սա։ Ասես, քանդու քարափ անում, որ ասում դու իմն ես։ Երբ ես ստեղծվեցի ծածուկ տեղը եւ ճարտարությամբ սկազմվեցի երկրի խորություններումը, դուք այս բաները հասկանում եք բաբշե ինչ ասում։ Ուր է տանում մեզի։ Էդ ինչ խորություններում է մեզ Աստված ստեղծել։ Էդ ինչ օրհնություն ա դրե մեր մեջ, էդ ինչ օծություն ա դրե մեր մեջ, հետո էլ Քրիստոսին ա դրե մեր մեջ, էդ ինչ զորություն կա մեր մեջ, էդ ո՞նց ա կատարվում էդի։ Բայց մենք մեզ չգնահատելով, մենք նեղացնում ենք Սուրբ Հոգուն, որ մեզ ստեղծել ա հիմա ու բերել ա այստեղը, որ դրել ա այս եկեղեցու մեջ, որպեսզի մենք շատ պատուղներ բերենք։ Մենք նեղացնում ենք Սուրբ Հոգուն, երբ որ չենք ընդունում մեզ ոնց որ մեզ ստեղծել Աստված։ Հասկա, կարող է ես ուրիշ տեսք ունենայի, ես մտածեի հիմա ասես նիհարն է, ես ասես մի շարպիկ, ես իմ սենց այս ջանով չլնի, ես կյանք կարողա չունենայի ստե։ Աստված ինձ ստեղծել ա նենց, ոնց որ ինքը գթելա պետք ա այդ ձև ստեղծի։ Ճիշտ ա, չարը կարա վնասի, չարը կարա իրա մտքերը տա, բայց Աստված տեսել ա ինձ, քեզ, հենց ատենց, ոնց որ դու կաս, այսօր, եթե դու քեզանից չգոհանաս, եթե դու գոհ չլնես քո տեսքից, քո դեմքից, դու կազդես քո ճակատագրի վրա, դու կազդես քո բախտի վրա, նախ, առաջինը, կգողանա չարը քո հաջողություն, որտև դու միշտ քեզ կկոմպլեքսավոր ես, դու միշտ քեզ կզգաս ոչ լիարժեք մարդ, դու միշտ խեղճացած կզգաս քեզի, բայց արդարները համարցակ են առյուծի մեզ, խի, արդարությունը չի սկսում սրան բարություն արիր, նրան բարություն արիր, արդարությունը սկսում է մեր ներսի մարդուց, երբ որ մենք վստահ ենք, որ ես Աստծո ճակատագրով, ծրագրով, Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ, Աստծո օրնությամբ ստեղծված մարդ եմ, ու ես ծնվել եմ օրնության համար, որպեսզի իմ շրջապատը ինձանով օրհնվի, այլ ոչ թե ինձանով, վայ ասես մարդը պիտի գա, վայ ախպեր, եկեք, բայց ես մարդուն մի բերեք էլի ձեր հետ, թող ատես չլինի երբեք մեր հետ, թող օրնություն լինի մեր կյանքում, թող զորություն գա մեր կյանքում, ու նայեք հաջորդ խոսքը ինչ ասում։
16-ը մենք հենց սկզբից կարդացինք։ Քո աչքերը տեսան իմ կերպարանքը, որ անպատրաստ էր դեռ, եւ քո գրքում գրված են այն բոլոր օրերը, որ լինելու են, երբ դեռ նրանցից ոչ մեկը չկար, որքան պատվական են ինձ համար քո խորհուրդները։ Լսեք։ Ով Աստված, որքան մեծ է նրանց թիվը։ Հալելույա։ Արդեն մի քանի անգամ Տերեբանը ասում, հիմա ասեմ նոր գնանք առաջ, էլի եղբայրս հաջորդ ծառայությունը 25-ին է, չէ՞։ Փետրվարի 25-ին, չէ՞։ Դու խոսք պատրաստի, որ քարոզի, տեսես էլ վկայություն։ Փետրվարի 25-ին ստեղ եք, չէ՞։ Հա։ Որտեվ էլի քարոզում եմ, նայում եմ ձեզ, զգում եմ, որ Տերը խոսք ա տվել քեզ մեր համար։ Հալելույա։ Արեն եղբայրը տենում եք, ոնց համարձակություն, պրոստ երեխեն լացում էր, չկա, չենքան չեն բերել, անսովոր է, համարձակություն ունեցավ։ Որքան պատվական են ինձ համար քո խորհուրդները, ով Աստված, որքան մեծ է նրանց թիվը։ Եթե հաշվեմ, դրանք ավազից շատ են, երբ արթնանում եմ, դեռ քեզ հետ եմ, Երանի սպանես ամբարիշներին, ով Աստված, այսինքն այդ մտքերը, որ գալիս են, նրանք ներգությամբ քեզ հակառակ են խոսում, եւ քո թշնամիները սուրտ երթվում են քո անվամբ, ես չեմ ատում քեզ ատողներին, ով Տեր, եւ քո դեմ ապաստանբողներից չեմ զզվում, լիակատար ատելությամբ ատում եմ նրանց, ովշեմ, ստեղ ասում այդ մտքերը, մենք պետք չթողենք այդ մտքերը գան, մեր կռիվը մարդկանց դեմ չի, մեր կռիվը մեր ներսի այդ մտքերի հետ է, եթե մենք ուզում ենք լավ ճակատագիր ունենանք, լավ բախտ ունենանք, օրհնված կյանք ունենանք, դե կասես էլ ինձ ինչ, ես արդեն 60-ն անց մարդ եմ, ինձ հիմա է քո կյանքը, երբեք ուշ չի սկսել զրոյից, ես 57 տարեկան եմ, հեսա 58 եմ ալը մեզ համար, ես նոր սկսում եմ ապրել, նոր մտածում եմ, որ նոր խելքս հասնում է, թե ոնց ապրեմ ճիշտ։ Դուք մի իմացեք էտի սխալ բաները, մեր մեջ պետք է կյանքի հոգին եռա, դեռ չի վերջացե ամեն բան, քանի մենք այս մարմնի մեջ ենք ու կենթանի ենք, ոչինչ չի վերջացել, կարելի է ամեն ինչը զրոյից սկսել, կարելի է ամեն անգամ նոր կյանք սկսել, որտեղ Աստված նպատակ ունի մեր համար, որտեղ Աստված կյանք ունի մեր համար, որտեղ Աստված ծրագիր ունի մեր կյանքի համար, դու ինչ-որ մեկի համար այսօր օրհնություն չես, 10 տարի հետո պիտի մեկը գա, որ դու դրա համար օրհնություն ունես, դա համար դիրքո նպատակը ապրել են քան, ինչքան որ ոնց որ ծերունին, Սիմոն ծերունին, եկեղեցու մեջ, մի բան էր դրա նպատակ, Տեր, ես պետք է Քրիստոսին տենամ, եթե Քրիստոսը գար այն ժամանակ, որ այդ Սիմոն ծերունինը ներ 270 տարեկան, մեկ այնքա ապրելու էր, որտև նպատակ էր դրա, ես պետք է Քրիստոսի ծնունդը տենամ, հենց տեսավ, ասես Տեր, արդեն բացես թողում ինձ, իրա բերանով ինքը իրա բախտը գծել էր, ես պետք է տենամ Քրիստոսին, ու էտի նպատակա, էտի նպատակա, որ տանում ա դեպի կյանք, նպատակա, որ տանում ա դեպի հավիտենություն, ես պետք ա տենամ, ես իմ թոռների թոռանը պետք ա տենամ, ոչինչ, դու ունենց վեկալ, ունենց մասշտաբ վեկալ, թող էտի լինի մարդկանց համար անհասկանալի, բայց դու դրանով ուրախացի, դու դրանով ուրախացի, դու զգա, որ դու ուրախության մեջ ես, քանի որ քո ասածները քեզ դուր ա գալի, մենք երբեք ասում ենք բաներ, որ մարդկանց դուր գա, բայց մարդիկ այդ ասածները մեր չեն գնահատում, բայց երբ որ մենք ասում ենք մեր կյանք, որ մեզ դուր գա, մենք ուրախության մեջ ենք քայլում, հասկանում եք, երբեմն մենք կարան կանգնենք քայլու համար առաջ ու ասենք ես ինչ վատն ես, բայց կարան կանգնենք ու ասենք լսի, հիշի, Քրիստոսը քո մեջ ա, հիշի դու հզոր մարդ ես, հիշի դու ուժեղ մարդ ես, հիշի դու ունես մի բան, որը պետք է այս աշխարի վրա տարածես, դա Քրիստոսի սերն է, ապրի, ուրախացի, ցնծա, կյանքը քո ներսում է, օ, հալելույա, դուք ասես հովիվ ես ինչ ես ասում, դա հպարտություն չի, ոչ մի հպարտություն չի, դու քո հետ ես խոսում, ոչ թե ուրիշի, ու Աստված լսում է քո մտքերը, հալելույա, ու էտի շատ կարևոր է, վախը, սատանայի այդ կեղտոտ մտքերը, դրանք մարդուն պարալիզացիա են անում, որ մարդը նպատակ չունենա, բայց մարդ, ով որ ունի Աստծո ճակատագիրը, ինքը նպատակի մարդ է, հալելույա, փառք Տիրոջը, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, հզոր ա մեր Աստվածը, մեր կյանքը Աստծո ձեռների մեջ է, երբ որ հայերեն չգիտեմ այդ մարդու անունը,
Ռուսերենը մոռացել եմ, հայերենը չգիտեմ։ Են կոլոտ մարդով էր, որ հելավ ծառի վրա։ Հա, Զախի, Զաքիոսը։ Ասում Աստված արդեն գիտեր, որ Զաքիոսը այդքան կոլոտ է, չի կարենալու իր անտենա որապ աշխարի։ Այդ ծառը նախորոք տնգել էր այդ։ Այդ ծառը նախորոք ինքը տնգել էր այդ, որ Զաքիոսը գա բարձրանա այդ ծառով այդ իր Աստծուն։ Գիտեք ինչքան ծառեր Աստված տնգեց ձեր կողքը, տեսեք։ Գիտեք ինչքան ծառեր կա ձեր կողքը, ուղղակի տեսեք դրանք ու գոհացեք Տիրոջից։ Ամեն, Փառք Տիրոջը։ Հալելույա։ Ինչ էր այսօրվա իմ ուզածը, ասածը։ Դուք անհաջողակ չեք։ Դուք օրհնված եք։ Երբեք չասեք բառեր, որ կքանդի ձեր կյանքը։ Ես կա բաներ, որ իմ կյանքում ասել եմ փոքր վաղ, մարդկանց հետ խոսալուց, հետո դրանք տեսել եմ իմ կյանքում։ Ապաշխարելուց հետո ես դրանցից հրաժարվել եմ, բայց դրանց արդյունքը ես տեսել եմ։ Ինչից վախեցել եմ, էդի գլխի սա եկե։ Մեր վաղ եղել եմ աշխարհիկ, չեմ հասկացի, ասել եմ բառեր, բայց դրանք աշխատել են իմ կյանքում։ Մենք պետք է չասենք այդ բառերը։ Եթե ասել ենք էլ նստենք հրա, ես երբ որ նոր ապաշխարեցի ծունկի եկա Աստծո առաջ ու ապաշխարեցի Տիրոջ առաջ իմ ասած բոլոր վատ բառերի համար, ինչը որ եկել է ծնողների կողմից, այդ անեծքները, դե աշխարհիկ են եղել սա։ Այդ պահերը, երբ որ իրանք բաժանվել են, այդ մոմենտները, այդ որ իմ վրա ազդել է, դրանք սա ես բերել եմ Աստծո առաջ, մաքրել եմ իմ հոգին Աստծո առաջ, բայց արդյունքը եղել է, որտեվ ճիշտ բառեր չեմ ասել։ Վախեցել եմ, ես մի բանը կլինի իմ կյանքում հաստատ։ Նենց անեմ, որ ես մի բանը չլինի, այդ մի բանն եղել է իմ կյանքում։ Հաջորդ վախը, վախեցել եմ, որ սենց չլինի իմ կյանքում, էդ էլ է եղել իմ կյանքում։ Ինչից որ վախեցել եմ, այդ սաղ եղել է իմ կյանքում։ Դա համար հիմա Աստծո մեջ չեմ ուզում էլ ոչ մի բանից վախենամ։ Ես էսի ասում եմ օրինակներ, որ դուք ապրեք ճիշտ։ Հասկանում եք, որտեվ այդ մեր ասացները մենք մտածում ենք պրոստը տակ ասինք, պրոստը տակ ոչ մի բան չի եղնում։ Երկու շատ ծանր բան, որից որ ես վախեցել եմ, այդ երկուսն էլ ունեցել եմ ես։ Այդ իտոգում եկել է իմ գլխի վրա։ Իմ կյանքում էտի աշխատել է։ Հետո եմ հասկացել արդեն քրիստոնյա վաղ, հրաժարվել եմ այդ բառերից։ Կանգնել է դրա անեցները, բայց ես դրա պտուղը կերել եմ, մինչև հասկացել եմ։ Հասկանում եք, շատ կարևոր է, դա համար մի ասեք բառեր, որ քանդում է ձեր կյանքը։ Մի ասեք բաներ, որովհետև դա այսօր չկա, 10 տարի հետո լինելու է։ Դա համար հրաժարվեք այդ բառերից։ Ինչ վատ բառեր ասել եք ձեր համար, հրաժարվեք։ 139 Սաղմոսում Աստված է, սաղ գիտեմ, սաղ տենում եմ, սաղ լսում եմ։ Դա համար պետք է ճիշտ բառեր ասվի, ճիշտ բառեր խոսացվի։ Ամեն։ Եկեք կանգնենք, աղոթենք։ Փառք ես Տեր ջան, քո տված ամեն բանի համար։ Տեր, իրականում միգուցե մենք կա բառեր, որ ասել ենք, Աստված իմ, մեր եկեղեցին հիմա կանգնած է քո առջև, Տեր։ Մենք հրաժարվում ենք այդ բառերից, Տեր, որ պրոստը քանդել են մեր կյանքը, մեր այն պլանները, որ դու ունես մեր բախտի ու ճակատագրի վրա, Տեր։ Մենք հիմա հրաժարվում ենք այդ բառերից Հիսուս Քրիստոսի անունով։ Թող քանդվի այդ բարերի ուժը մեր կյանքում, Տեր։ Թող մենք ուտենք մեր բարի պտղից, Տեր, մեր շուրթերի բարի պտղից, Տեր։ Թող քո զորությունը իշնի մեր վրա, Տեր, Հիսուսի անունով։ Թող կյանքի հոգի գա մեր մեջ, Տեր։ Թող այսօրվանից, Տեր ջան, այն մարդիկ, ովքեր որ հուսահատված էին, ովքեր որ իրանց մեջ ունեցել են ինչ-որ տրտունջ, թող այդի մաքրվի Հիսուսի անունով, թող գա նորոգող ուժ, թող գա Հիսուս Քրիստոսի զորությունը մեր կյանք, թող ամեն մի անեծք կանգ առնի Հիսուսի անունով, ամեն մի սխալ խոսք, որ մենք ասել ենք հոգևոր աշխարհի մեջ, Հիսուսի անունով թող քանդված լինի, ու ես կա ծառայող քանդում եմ այդ խոսքերի ուժը Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր ջան, թող մեր կյանքի դռները բաց լինեն քո համար, ու այն բախտը, այն ճակատագրի բաժակը, որ դու տվել ես մեր ձեռների մեջ, Տեր, թող մինչև վերջ խմենք, Հայր, թող ոնց որ մեր հայրերը հավատքի կյանքի լիացած օրերով գնացին դեպի քեզ, թող մենք էլ կյանքի օրերով լիացած գնանք դեպի քեզ, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, ամբողջ փառքն ու պատիվը քեզ, Հայր, հալելույա, ու բոլորն ասեցին, ամեն, Փառք Տիրոջը, հալելույա, ամեն,